2013 թվականի առաջին աշխատանքային խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, անդրադառնալով մարքեթինգի հայկական ասոցիացիայի և Gallup International կազմակերպության հայաստանյան ներկայացուցչության կողմից հրապարակված երևանցիները Երևանի մասին հետազոտությունների արդյունքներին, ըստ որի վերջին 1 տարում մայրաքաղաքում արձանագրված փոփոխությունները հարցված երևանցիների 78% գնահատել է դրական, ընդգծել է, որ դա որքան ուրախալի, նույնքան էլ պարտավորեցնող գնահատական է։ Նախորդ տարվա մեր ձեռքբերումները նկատելի և գնահատելի էր բնակչության կողմից։ 2013 թվականին պետք է կրկնապատկենք մեր աշխատանքները և անենք ավելին մեր համակաղակացիների ակնկալիքներն ու սպասելիքները կյանքի կոչելու համար։ Այն ոլորտներում, որտեղ առայժմ կան որոշակի թերություններ, համոզված են, որ կկարողանանք վերացնել և արձանագրել դրական աճ։ Դրան զուգահեռ, ըստ ոլորտների, հանրությանը պարբերաբար պետք է ներկայացնենք այս տարի մայրաքաղաքում նախատեսված ծրագրերն ու անելիքները, նշել է Տարոն Մարգարյանը։ Ձյան հետևանքների վերացման և մաքրման աշխատանքներն ու դրանցում համատիրությունների պայմանագրային հիմունքներով ձևավորված օպերատիվ խմբերի, ինչպես նաև հասարակական ու երիտասարդական կազմակերպությունների կրթական և առողջապահական հիմնարկների մասնակցությունը քաղաքապետը գնահատել է բավարար։ Տարոն Մարգարյանը հանձնարարել է ապահովել նաև մայթերի մաքրումը, այդ թվում խստորեն վերահսկելով վարչական շրջաներում առկա տնտեսվարող սուբյեկտների կողմից իրենց հարակից ընդհանուր օգտագործման տարածքների պարտադիր բարեկարգման, Երևանի ավականու որոշման պահանջների կատարման ապահովումը։ Այս դրույթն ամրագրված է նաև վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում դրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքով, որով վարչական տույժ նշանակելու իրավունք այսուհետ ունեն նաև Երևանի քաղաքապետն ու նրա որոշմամբ սահմանված պաշտոնատար անձինք։ Բոլոր այն տնտեսվարողները, ովքեր չեն կատարի իրենց պարտավորությունները, մեզ վերապահված լիազորությունների շրջանակում կենթարկվեն պատասխանատվության։ Սա վերաբերում է ոչ միայն ձնամաքրման աշխատանքներին, այլև ողջ տարվա ընթացքում հարակից տարածքները մաքուր, բարեկարգ և կանաչապատ պահելուն, նշել է քաղաքապետը։ Տոնական օրերին քաղաքապետի հանձնարարությամբ ուժեղացված հսկողությունը իրականացվել առողջապահական հիմնարկներում։ Առողջապահության վարչության պետը զեկուցել է, որ շտաբ բուժօգնություն ՓԲՕ-ում ստացված բոլոր կանչերը օպերատիվ սպասարկվել են։ Տրանսպորտի վարչության պետը զեկուցել է, որ հասարակական տրանսպորտի սպասարկումը տոնորերին իրականացվել է երկարաժամյա ժամանակացույցով։ 2 միկրոավտոբուսային երթուղիները լամանորին ընդառաջ փոխարինվել են ավտոբուսայինով։ Զեկուցվել է նաև, որ շարունակվում է ամենօրյա հսկողությունը սպասարկման որակի նկատմամբ։ Քաղաքապետի տեղակալ Կամո Արեյանը զեկուցել է, որ մայրաքաղաքի շենքերի պատշգամբների վթարների կանխարգելման նպատակով կազմվել է աշխատանքային խումբ և գույքագրվել է նման խնդիրներ ունեցող առկա բոլոր շենքերը։ Հանձնարարվել է կարճ ժամանակահատվածում պատրաստել անհրաժեշտ նախագծանախահաշվային փաստաթղթերը և իրականացնել կանխարգելման համապատասխան աշխատանքներ։ Անդրադառնալով ապօրինի շինարարությունների և հողազավթումների կանխման ու դրանց հետևանքների վերացման ուղղությամբ իրականացվող աշխատանքներին, քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է առավել հետևողական լինել և ուժեղացնել հսկողությունը, որպեսզի բացառվի ապօրինության ցանկացած փորձ։ Հանրակրթության վարչության պետն էլ զեկուցել է, որ այսօրվանից Երևանի բոլոր դպրոցներում վերսկսվել են դասերը և որ մայրաքաղաքի բոլոր կրթական հաստատություններում ապահովված է անխափան ջերմություն։